Կանավինյան, ես ձեր գնահատականն եմ ուզում լսել Օձունիի համայնքապետին ծեցի ենթարկելու այդ կապած, արդյոք դա չի հագասում այն հայտարարությանը, որ հանդուրժողականության մթնոլորտ եք պատրաստվում ստեղծել երկրում։ Ես անկեղծ ասած այսօր առավոտյան եմ տեղեկացել նման դեպքի մասին, մանրամասներին տեղյակ չեմ։ Ես կարող եմ վերահաստատել 2018 թվականից մեր կողմից բարձրաձայնված բռնության անթույլատրելիության վերաբերյալ սկզբունքը, եւ այդ սկզբունքը չի փոխվել նույնիսկ այս ընտրություններից հետո, եւ քանի որ դեպքի մանրամասներին ուղղակի տեղյակ չեմ, ավելյալ որևէ բան չեմ կարող ասել։ Որոնք պաշտոնազրկվել են քաղաքական այլ հայացքներ ունենալու պատճառով, արդյոք չեք պատրաստվում վերանայել քաղաքական այլ հայացքներ ունենալու պատճառով, գիտեք, շատ կարևոր է, որպեսզի հասկանանք, որ պաշտոններին ինչ քաղաքական հայացքներ ունեցող մարդիկ պետք է լինեն, քաղաքական պաշտոններին պետք է լինեն քաղաքական մարդիկ, ովքեր որ ունեն քաղաքական հայացքներ այնպիսին, ինչպիսին կառավարող ուժինն է, որովհետև շատ կարևոր է, որ քաղաքական պաշտոնների մարդիկ նույն ուղղությամբ տանեն պետական համակարգը եւ քաղաքականությունը մշակեն այն ուղղությամբ, որի մանդատը կառավարող ուժը ստացել է, եւ այստեղ կարծում եմ շատ կարեւոր է հասկանալ, թե որ պաշտոնների մասին է խոսքը գնում։ Եթե խոսքը գնում է քաղ ծառայողների մասին, քաղաքացիական ծառայողների մասին, որը պրոֆեսիոնալ գործունեություն է եւ չի ենթադրում քաղաքական հայացքներ ունենալ, նույնիսկ օրենքով չի ենթադրում այս կամ այն ուղղությամբ, ես համոզված եմ, այդտեղ միայն պրոֆեսիոնալիզմն է լինելու սկզբունքը, որի հիման վրա պետք է ընտրվեն այդ ծառայողները եւ առաջխաղացում ունենան, իսկ քաղաքական պաշտոններին պետք է նշանակվեն քաղաքական մարդիկ։